Արևոտ այս լուսանկարում Մարին է, իր անկեղծ ժպիտով ուզում է վարակել Դաունի համախտանիշ ունեցող մյուս փոքրիկներին, որ նրանք էլ տեսախցիկի առջև իրենց անկաշկանդ զգան։ Մարին միակ փոքրիկը չէ, այս նորաստեղծ հարթակում արդեն 30-ից ավելի արևներ կան։ Երեք ծնող համախմբել է մեկ գաղափարի շուրջ ու ստեղծել այն։ Հատուկ կարիք ունեցող երեխաների ներգրավելով մոդելային գործում հնարավորություն են տվել մասնակցելու տարբեր արշավների։ Նպատակը երեխաներին ինտեգրելն ու հասարակության լիարժեք անդամ դարձնելն է։ Արևները իրականում իրենք հրեշտակներ են երկրի վրա, իրենք շատ ջերմ են, իրենք եկել են մեզ սիրել սովորեցնելու, իրենք իսկապես առանձնահատուկ են, իմ դուստրը 6 տարեկան է շատ է սիրում նկարվել։ Լիլիթը հատուկ կարիք ունեցող 2.5 տարեկան երեխայի մայր է։ Ցանկությունը երեխային հանրության ինտեգրված տեսնելն է։ Միշտ մտածել է, ինչ կլինի փոքրիկի հետ, եթե հանկարծ նրա կողքին չլինի։ Կարևորը հասարակության ընկալումն է։ Իրականում, եթե հասարակություն սկսում անկալել, արդեն ամեն ինչ ընդգնում է իր տեղը։ Մի լավ ընկեր ունեի, ասաց, ինչի՞ չես դիմում Արտասահմանյան այդ կայքերին, իրանք ունեն գովազդում են երեխաներին, ֆիլմերում են նկարում, իրանց համար միևնույնն է։ Ուսումնասիրելուց հասկացա, որ չենք կարող, կամ պետք է գնանք Եվրոպա, կամ պետք է այստեղ իրականացնենք, ու դիմեցի մայրիկների, որոնք նույնպես առանձնահատուկ երեխաներ ունեն, իրանք արագ արձագանքեցին, շատ արագ։ Այդ նպատակը դարձավ իմ նպատակից, վերածվեց իրենց նպատակի, բոլորիս նպատակի։ Սա երևի թե միակն է Հայաստանը, որ որոշեցինք, որ միգուցե այս ամենի միջոցով կարելի է այնպես անել, որ Հայաստանում տարանջատումն էլ չլինի երեխաների, բոլոր երեխաները հավասար իրավունքներ ունենան։ Ընդգծում են, եթե ծնողը ունի հատուկ կարիք ունեցող երեխա, ապա պետք է գիտակցի այդ փաստը ու վստահ քայլի առաջ։ Ամեն օրը ի վնաս երեխայի է, եթե դու չես ընկալում նրա խնդիրները։ Պետք է ընդունել մարտահրավերը ու անել հնարավորը նրան հասարակության մեջ արդյունավետ ներառելու համար։ Օրինակ, շատ գովազներ ենք տեսնում, որտեղ երեխաներ են ընդգրկված, բայց երբեք չենք տեսնում առանձնահատուկ երեխայի, որը ընդգրկված է գովազդում, կամ շատ հազվադեպ ենք տեսնում։ Մեզ ոչ ֆինանսն է հետաքրքիր, ոչ մեզ պետք է ընկալումը։ Արդեն գործակցության առաջարկներ ունեն, կարողանում են փոխել երեխաների կյանքը ու ժպիտ պարգևել նրանց, վստահ են նման փոքր քայլերով տարիներ անց շատ կարծրատիպեր կոտրված կլինեն։ Նարեվ Ոսկանյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։